իշխանությունները ներկայացնում են 5%-ը բարձրացնելով 10%, իբր թե ստվերն են ուզում հանել դաշտից, այնինչ 5%-ը 10%-ով փոխարինելու դեպքում ստվերը հնարավոր չէ հանել դաշտից, քանի որ եթե ԱԱՀ դաշտ էլ տանեն, որ իշխանության նպատակը ԱԱՀ դաշտ միևնույն է, ես սկզբում էլ էի ասում, որ նպատակը ամբողջ մեկ միասնական դաշտի հարկման անցնելն է, որը վստահ եմ բոլոր ՓՄԶ ներկայացուցիչները դեմ են այդ ամեն ինչին, ինչ էինք առաջարկում մենք, որ պարզեցվի հարկատեսակը, լինի մեկ հարկատեսակ, պարզեցված, շրջանառության շեմը բարձրացնել այսօրվա գործող 115 միլիոն դրամը բարձրացնել 180 միլիոն դրամի և 1% պարզեցված հարկ առաջացնելով, դրանից հետո այդ 180 միլիոնը կգերազանցի, նոր ավտոմատ ինքը անցնում է ավելացված արժեքի դաշտ, կարծում եմ բոլոր ՓՄԶ ներկայացուցիչները կողմ են պարզեցված այդ հարկատեսակին, բայց իշխանությունները ինչպես միշտ, երբ որ ընդդիմություն էին, առաջարկում էին շատ հեշտ մոդելներ, ՓՄԶ ներկայացուցիչների համար, հարկատեսակների համար, բայց երբ իշխանություն դարձան, սկսեցին այն ամենը անել, ինչի դեմ պայքարում էին իրենք։ Հիմա երկրորդը նաև, տեսեք, հունիսի 1-ից բարձրանալու է նաև հաշվապաների հարկատեսակը, ավելացված արժեքի դաշտով են հարկելու հաշվապաներին, որը բերելու է նաև նորից ՓՄԶ ներկայացուցիչների խոչընդոտները առաջացնելու, բարձրացնելու են հաշվապաները իրենց ծառայությունները, հետևաբար ՓՄԶ ներկայացուցիչները ապրանքի գները պետք է բարձրացնեն, այդ դեպքում քաղաքացիներն էլ են տուժելու, բարձրանալու են գները, այո, բայց այդ պարագայում վաճառքները նվազելու են, այսինքն ՓՄԶ ներկայացուցիչները տուժելու են։ Այդքանով ինչ ենք առաջարկում ենք պարզեցված հարկատեսակ մտցնել, եթե բյուջեի հավաքագրումների մասին է մտածում այս իշխանությունը, ապա առաջարկում եմ այդ 1% շեմով ավելի շատ գումար է հավաքվելու և բոլոր ՓՄԶ ներկայացուցիչները ուրախությամբ են վճարելու այդ հարկատեսակ, այդ պարզեցված հարկատեսակը, այդ դեպքում բյուջեն ավելի մեծ գումարներ կունենա։ Ներկայացվել է կառավարությանը, հանդիպումներ եղել են, այս մասին որ խոսվել է, ինչ են ասել։ Այո, ես անցած անգամ, ես նաև համ կառավարությունում եմ հանդիպմանը ներկա եղել, համ ազգային ժողովում եմ ներկա եղել, այնտեղ ինչ-որ 6 ամսով ես առաջարկում էի դադարեցնել 6 ամսով այդ ամեն ինչը և քննարկումներ ունենալ, և միաժամանակ առաջարկը ներկայացրել էի այդ 1%-ի, այդ 1%-ի մասով նաև Հայկ Սարգսյանի պատգամավոր, ՔՊ պատգամավոր Հայկ Սարգսյանի եղբայրը, որը մետալուրգիական գործարանում փայատեր է, ինքը միայն ոսկու մասով էր այդ առաջարկները ներկայացնում, այնինչ ես ներկայացնում էի ընդհանուր ՓՄԶ դաշտի ներկայացուցիչների համար, ոչ թե առանձնացված, ճիշտ է ոսկու ոլորտը մի քիչ ավելի բարդ է, բայց ես ընդհանուր ՓՄԶ ներկայացուցիչներով էի առաջարկում այդ 1%-ը, պարզվում է երևի Նայիրի Սարգսյանի մասին է խոսքը, Նայիրի Սարգսյանը իր անձնական բիզնեսների շահերը հաշվի առնելով է այդ առաջարկները ներկայացնում, ոչ թե ՓՄԶ ներկայացուցիչների, քանի որ իրենք մեծ մասամբ ընդգրկված են երևի բիզնես ոլորտում, իրենց պատգամավորներից շատերը կամ իրենց եղբայրները բիզնես ոլորտի մեջ են, օրենքները ընդունում են միայն իշա իրենց բիզնեսների, ոչ թե ընդհանուր ՓՄԶ ներկայացուցիչների օգտին։ Մեր առաջարկն է 1% շեմ սահմանել, պարզեցնել հարկատեսակը և հետևաբար հարկերը ավելի շատ կհավաքվեն։ Տնտեսվարողներն ասում են, որ հանդիպումներից տպավորություն է, որ ոչ մեկ ոչինչ չի որոշելու և նույնիսկ ֆինանսների նախարարությունը չի որոշում, այլ Փաշինյանից հրահանգ կա այդպիսին։ Այո, ամբողջ օրենքները որոշում է մեկ անձ, այս պետության բոլոր ոլորտները որոշում է մեկ անձ, բայց այդպես չպետք է լինի իրականում, իրենց ներկայացած իրական Հայաստանում չպետք է լինի մեկ անձի որոշում, պետք է քննարկումների արդյունքում որոշումները կայացվեր, ոչ թե վերևից հրահանգի իջեցվեր և ստիպված այստեղ նստեն և կնոպկաներ սխմելով զբաղվեն, նույնիսկ իրանց անձնական դիրքորոշումներում կարող է որոշ պատգամավորներ այլ բան են մտածում, բայց իրանք ստիպված անում են իրանց ղեկավարի հրահանգները ու չհասկանալով, թե ինչ են անում իրանք։ Մասնավորապես ուզում այս կերպ լուծել Փաշինյանը, հատկապես ստրելն են ուզում վերացնել, բացի այդ ինչ կա։ Ես կարծում եմ իրենք փորձում են բյուջեն մեծացնել, որ ավելի շատ պարգևավճարներ ստանան, ավելի շատ իրենց օգտին ծառայեցնեն այդ գումարները, օրինակ
միջքաղաքային ճանապարհների ասֆալտների տենդերներում մասնակցությունը բոլորը տեղյակ եք, թե իրենց բարեկամներից, իրենց փոխկապակցված անձանցից ովքեր են ներգրաված այդ process-երում, ինչքան շատ գումար լինի, ինչքան շատ աշխատանքներ ներկայացնեն, այնքան շատ գումարներ կողքից, որ ասում է ժողովրդի լեզվով ասած կուտեն այդ գումարները, աշխատանքի շնորհիվ են իհարկե այդ գումարները դուրս գրվում եւ թերի կիսատ աշխատանքներ անելով այդ գումարները մսխվում են։ Այդ իսկ պատճառով էլ փորձում են բյուջեն մեծացնել այդ տարբերակի համար, այնիշ բյուջեն ճիշտ օգտագործելու դեպքում պետք չէր այս ամեն ինչը ՓՄԶ ներկայացուցիչների գլխին ջարդել, խոշոր հարկատուներին արտոնություններ տալ եւ փոքր բիզնեսներին արտոնություններ չտան, տեսել եք բոլորը, խոշոր հարկատուների ներմուծման ժամանակ ինչ արտոնություններ են տալիս, թե դա միշտ եղել է արտոնությունները, այո, լավ բան են, բայց պետք չի խոշորներին արտոնություն տալ, փոքրերին արտոնություններ չտալ, փոքրերին պետք է արտոնություններ տան, որ դառնան խոշոր հարկատուներ, որ խոշոր հարկատուները վճարեն հարկերը։ Այս պահին ինչ եմ ասում, Նիկոլ Փաշինյանը, տեսեք, միշտ ինքը ասել է ժողովրդի ընդդիմադիր ժամանակ, ժողովրդի շահերից է փորձել խոսել, ընդդիմադիր ժամանակ, բայց երբ որ եկավ դարձավ իշխանություն, այդ ժամանակ սկսեց այն ամեն ինչը անել, որ բացում ենք իր խոսքերը նայում ենք, չկա մի խոսք, որ ինքը կատարել է, լրիվ հակառակ պատկերն է, 180 աստիճանով տարբեր բաներ է անում։ Հետևաբար ինչ եմ առաջարկում, նաև մեր բոլոր ՓՄԶ ներկայացուցիչներին, որոնք այստեղ չեն, նաև ուզում եմ կոչ անել, որ այս հարցը պետք չի, որ մարդիկ գնում են ակցիաների, ասում են պետք չի քաղաքականացնել, սիրելի ժողովուրդ, բոլոր հարցերը, այն հարցը, որը որոշվում է կառավարության որոշմամբ, հետևաբար քաղաքային, թե ղեկավարությունն է որոշում, դա քաղաքական հարց է, հետևաբար պայքարը պետք է տանել նաև քաղաքական դաշտով, դա ուղղակի պետք չի տրվել են սադրանքներին կողքից, որ մի քաղաքականացրեք, այո, քաղաքական հարց է եւ պետք է քաղաքականացվի, որ հարցը լուծում ստանա։ Մենք առաջարկում ենք, այո, նաև պետք է քաղաքականացնել, այդ հարցը քաղաքական հարց է։ Լավ, եթե որոշողը մեկ մարդ է Նիկոլ Փաշինյանը եւ նա չի պատրաստվում զիջել կառավարության կամ ազգային ժողովի դեմ ակցիաները ինչ արդյունքներ են տալու։ Հետևաբար ես առաջարկում եմ պայքարը շարունակել, բոլորով համախմբվել, բոլոր ՓՄԶ ներկայացուցիչներին կոչ եմ անում, որ մի ցանկացած ակցիաներին բոլորը ներգրավեն, ոչ թե քիչ մարդ կա, վստահ եմ բոլորը դեմ են այս թանկացումներին, ուղղակի որոշ հանգամանքներից ելնելով չեն գտնվում այստեղ։ Եվ Նիկոլ Փաշինյանը շատ մտածելու բաներ է ունենալու, քանի որ դիմացը նախընտրական փուլ է սկսվելու, հետևաբար այս ամեն ինչը բոլոր ոլորտներում բողոքավոր դարձնել մեր քաղաքացիներին, ինքը պետք է նստի եւ շատ խորը մտածի, որ հաջորդիվ ինքը չի լինելու իշխանություն։ Այդքանը։